Parior sireli herostati do, parior sireli corzangener. Cesede shagiga, yevai sor patrastelienk risotto. Ayo, shat sirvat utest, asharum polor. Vore patrastvum mi khani tesaknerov. Aisor es patrastelum risotton sungov. Shat hameg, shat arak patrastvogh, shat creamy, ink risotton petka hytali lini. Yev mienun aden prince petka al dente lini, yev voch shat yepats. Aisorva mer pagatradomtsi hamar asem mez inch petke. Այսօրվա մեր պատարդոմսի համար ես օգտագործել եմ ռիզոտոյի ամենահայտնի բրինցներից մեկը արբորիոն, որ ես այսօր ակրալիանցի արբորիոն եմ օգտագործելու։ Դուք կարող եք կամ արբորիո, կամ կարնարոլի օգտագործել։ Այս երկու բրինցները մասնավոր ռիզոտոյի համար են։ Ամենակարևորը, որ բրինցը պետք է լինի medium, այսինքն միջակ չափսի, եւ այդ սպիտակ միջակ չափսի բրինցները։ Ուրեմն, Prinții համար ասեցինք, ստեղ ունեք մի հատ սող, որը նախապես կտրատածեմ, որ միանգամից սկսենք մենք եփել ճաշը։ Ստեղ ունեմ երկու տեսակի բանիր, մի հատ պարմեզան, որը արդեն մոտավոր կարորդ բաժակ պատրաստած եմ, քերած։ Ստեղ ունենք բրի, մի կարորդ բաժակ էլ բրի բանիր եմ օգտագործելու, այս երկու տեսակ բանիրներն եմ օգտագործելու։ Անշուշտ դուք կարող եք առանց բրի էլ օգտագործել, միան պարմեզան, կարող եք երկրորդ ուրիշ տեսակ բանիր էլ օգտագործել, բայց ես այս համայնությունը ամենաշատ եմ հավանում։ Ըստեղ ունենք երկու ճաշի կտալ կարակ, ընդեղ ունենք մի 4-5 հատ սունկ, որը կտրատելու ենք եւ տապակելու ենք կարակով։ Ըստեղ ունենք մի բաժակ հայկական քինի սպիտակ, որը ուզում եմ խմեմ, բայց չեմ դիմանում, բայց պետք է թնեմ ճաշին, բայց ըստեղ օպերատորներն են ուզում խմեն, բայց չեն կարող խմենք, պետք է օգտագործենք ճաշին, որը ռիզոտոն առած քինի, դե համով կլինի, բայց ընդհանրապես իր ամենահայտի բաներից այդ սպիտակ քինին է։ Ըստեղ ունենք արկանակ, ես օգտագործում եմ փանճարեղենի արկանակ, դուք կարող եք հավի կամ միսի արկանակը օգտագործել։ Ըստեղ մի քանի հատ վերցնելու ենք ազատ կեղ վերջավորության զարդարելու համար։ Եվ ցիտապտղից հետ, ըստեղ մի հատ բաժակ եմ պահած, որպեսի չափեմ բրինցը։ Ըստեղ անշուշտ տեսնում եք կոտանի սև բղբեղ աղը եւ կարմիր չիլի բղբեղը։ Սկսեցինք, ամենեն առաջ ինչ ենք անում։ Ուրեմն, ամենեն առաջ պետքա սոխը սոթե անենք կամ դապակենք։ Միացնում ենք մեր սոսպանը կամ կացան, որը միջակ չափսի է, ավելացնում ենք ցիտապտղից հետ։ Ցիտապտղից հետո որ ավելացնում ենք մոտավոր քառորդ բաժակ։ Նախ ավելացնում ենք։ Ավելացնում եմ սոխը։ Եվ հիմա պետքա դապակենք։ Միջև փափկի։ Փափկելեն հետո, այսինքն 1-2 մինիտ կամ 1-2 վայրկյան պետքա միան տապակենք։ Փափկելեն հետո պետքա ավելացնենք բրինցը։ Ուրեմն, միջև ինքը տապակվի, մենք բրինցն ենք տնելու։ Եվ երկրորդ գաղտնիք ասեմ, որ ռիզոտոյին օգտագործվող բրինցները մենք պայման չէ լվանանք, որովհետև ինքը իր վրային է պետքա մնա, այդի ավելի հյութալիություն է տալիս ճաշին։ Պատրաստեմ այդ բրինցը։ Բրինցը ավելացնելնես հետո պետք է ավելացնենք քինին, քինից հետո արքանակը։ Եվ հետո թողելու ենք, որպեսզի եփի։ Միջև եփիլը պետք է մենք սունկը տապակենք։ Իմիջայլոց շատ կարևոր է, որ ռիզոտոյին օգտագործված բրինցը նախ շատ կարևոր է այս երկու քլինի, եւ երկրորդը ավելի կարևոր է, որ ալդանտե պետք է լինի, այսինքն պետք է չեփենք միջև վերջ։ Պետք է ինքը փափ եփի, բայց շատ փափուկ չի դառնա։ Սոխնել պետքա շատ չտապակենք, այսինքն պետք չէ սրճակույն դառնա, միան մի քիչ պետքա տապանցիկ լինի։ Ասենք կարող ենք քնել։ Ավելացնում ենք բրինցը։ Մի թեթև խառնում ենք։ Միջև սոխին հետը լավ խառնվի, մի թեթև թողում ենք եւ արդեն քինին պատրաստ է։ Ովքեր որ մեզ դիտում են Հայաստանից,
արդեն միշտ վայելում են հայկական կինի, իսկ ովքեր որ սպյուքում են ապրում, վստահ սիրդենին հիմա գուզե հայկական կինի, հուսամ գտնեք։ Ավելացում ենք կինին, հիմա երբ որ ավելացրենք, ինքը արդեն կացան դիգլեզա լինելու, այսպես, ուպս, մի տետև խառնում ենք, արդեն ես հոդը դվեց, և ավելացում ենք արքանակը։ Իսկ մենք ինչու այսքան ավելացրել ենք, ընդհանրապես մի բաժակին մի բաժակ է, բայց որովհետև մենք հիմա ստեղ ունենք մի թեթև սուն և այլն ուրիշ բաներ, այդ դրա չափսն ենք վերցրել, դրա համար մենք մի բաժակ ֆրինցին արդեն երկրորդ բաժակ թրել ենք չուրը, այսինքն ընդհանրապես լիկուիդը կամ չրայինը երեք բաժակ ենք տրած, մի բաժակ քինի, երկու բաժակ չուր կամ արքանակ։ Մի թեթև ավելի բաղվեղ եմ ուզում ավելացնեմ, շատ քիչ, որովհետև գնարար պանիրները աղի լինի, մենք վերջում ենք ավելացնել, բայց մի թեթև ավելացնենք սկսպում սև բաղվեղը և աղ, ահա, պակում ենք և կտրատում ենք սունգերը։ Մի քիչ կամացացնում ենք։ Գնացինք առաջ, բերում ենք սունգերը և շրդերի ենք վերածում այսպես։ Ավելի լավ է, որ բնական ավելի ճիշտ թարմ սունգ օգտագործենք, չնայած երկուսն էլ համով լինում, բայց թարմ սունգով շատ ավելի համով լինում։ Որովհետև սունգը մեր տապակենն ես հետո ինքը փոքրանում ա, դրա համար ես կարող այմա շատ տեսնեք, բայց ինքը դենց չէ, հեսա գպոքրանը։ Հիմա ուզում եմ պրինցը, որ եպում ա արդեն սրուխի հետ, ռիզոտոյի համար, մի կոմտանեմ և մեր տապակը բերեմ եսկում, կարող ենք ես միացնել, հիմա ավելացում եմ կարակը, մի թեթև տոխալի, և ավելացնենք սունգը։ Մի սունգը արդեն ինքնապերապար միան, որ դաբագում ես համով է, որ չերոցում ես տնում համովա։ Ինքը տենց ու տես տե որ ամեն ձևով ուտվում ա, ամենաբար ձևով, սև բաղվեղ և աղ։ Ես ուզում եմ մի թեթև չիլի էլ ավելացնել, մեր սունգը արդեն կարող ենք ավելացնել մեր պրինցի վրա։ Ինչպես որ որոշվել էինք, մի քանի հատը թողելու ենք վեշա, որ վշնական ապսեի վրա թնենք, ստեղ և իրան ավելացնում։ Հառնում եմ, արդեն տեսնում ենք, որ պրինցը եպվում ա, պակում եմ, հիմա սկսում ենք պանիները պատրաստել, որպեսի հետո իրամեջ տնենք, հառնենք, ինչ ենք անում,
Վերցում ենք մի հատ ազատ կեղ, մի քանի հատ։ Եվ կտրատում ենք։ Ես պատրաստ է։ Միկո։ Հիմա ուզում եմ մի հատ խառնեմ պրինցը։ Եվ արդեն պանիրները պատրաստ ենք։ Պարմեզանը պատրաստ է, բրին պետքա կտրենք։ Եվ երկու կոտորով վերցնենք։ Իսկ բրին շատ կարևոր է, պետք է մանրացնենք նորեն, որովհետև ինքը ընդեղ չի մանրանա, պետք է մենք իր թուրսի շերտը պետք է մանրացնենք։ Կարող եմ այսպես տկալով կտրատեմ, մասերու բաժանեմ։ Սիրելիներս, կարծեմ թե պատրաստ է արդեն, մի հատ խառնեմ, արդեն կիմանամ։ Ինքը մի թեթև, ասեմ, կարորդ բաժակի պես սենց ինքը չրոտ պետք ամանավ, պետք է հայրուրայրուր չկաշվի չուրը, որպես հիմա սոսերը տնենք և ինքը կրիմի տարնա։ Ուրեմը, ավելացնում ենք մեր բրի պանիրները։ Ավելացնում ենք պարմեզանը, այսօր ունենք յամի ջաշ, չնայած միշտ ունենք, ամեն անգամ որ սարկում ենք, պատրաստում ենք ջաշ, ասում ենք հեսա, այսի ամենը համովն է, բայց հաջորդորը ավելի համովն ենք պատրաստում, հուսամ ձեր հետ է լատենց լինում, հիմա լավ խառնում եմ, որ այդ պանիրները հալվի, արդեն տեսնում եք, ես ուզում եմ օպերեյտորները մոտիկանան և ցույց տամ, ինչա կդարվում ստեղ, այդ պանիրները հալվում են, հյութալիությունը դառնում է մեր ռիզոտոյին, յամի, տեսնում եք, իդեալական, ինչ ենք անում, բերում ենք մի հատ ափսե, այսպիսի ափսե, մեր ռիզոտոն ավելացնում ենք իր վրա, հիմա, մարդ կա, որ ազատ կեղը մի անգամից ես վերջի քայլը կավելացնի և հետո գտնի, մարդ կա միան վրան, ես ուզում եմ միան վրան, կարող եք մոտիկ տեսնել այդ սունգին և այդ ռիզոտոյին և այդ պանիրների իրավիճակը իրար հետ, մի թեթև, սունգ, ավելացնում ենք մեր առաջ ազատ կեղը կամ։ Սունգը։ Եվ բրի։ Դե ինձ սիրենիները ստեսակ ինչքան հեշտ ռիզոտո պատրաստեցինք դան պայմաններում, այսինքն այլևս չեք կարող ասել, որ ռիզոտոն որ ձեր պատրաստում արդյոք դժվարը արդյոք հեշտա, չէ, շատ հեշտա, և կարևորը, որ ամենա ճիշտ բրինցները օգտագործեք և իր հետ սազող մտերք օգտագործեք, կարող է լինի դի պանչարեղեն և կարող է լինի նույնիսկ ձովամթերք կամ մսամթերք։ Մենք եթե հավանեցիք ռիզոտոյի պատրաստումը, անպայման ինձ քրեք, մենք կարող ենք ապակային ուրիշ տեսակի ռիզոտոներ պատրաստել։ Ձեզ բարեխոժակ եմ մաղթում, հանդիպենք։